Բարև ձեզ, եթերում զրույցներ մանկության հետ հաղորդաշարն է, իմ այսօրվա հյուրն է պատմաբան հնեագետ, ազգային ժողովի փոխնախագահ պարոն Վահան Հովհաննիսյանը, ողջույն։ Բարի երեկո։ Ինչպես եք։ Լավ։ Նախ ես շատ շնորհակալ եմ, որ դուք ընդունեցիք հրավերը և հյուրընկալվեցիք տաղավարում։ Այսօր զրուցելու ենք ձեր մանկությունից։ Եղել են ձեր կյանքում պահեր, երբ ձեր բնավորության արմատները փնտրելով հասել եք մինչև մանկություն։ Այո, փաստորեն ցանկացած մարդ, ցանկացած բնավորության իր գիծը, եթե փորձի ուսումնասիրել, պեղել, կհասնի մանկություն։ Ոչ մի նոր բան մարդու մեջ 5 տարեկան լրանալուց հետո չի առաջանում։ Ինչ որ մեր մեջ կա, արմատները մեր մանկությունից մինչև 5 տարեկան հասակում են։ Դուք գտնում եք, որ մարդ իր ծննդյան օրից ունի արդեն իր նախադրյալները հետագայում կանալու համար։ Վերջերս գիտնականները ապացուցել են, որ մինչև ծնվելն էլ ունի։ Դեռ երբ մայրը զավակով հղի է, այդ ընթացքում երեխան արդեն ինչ-որ բնավորության գծեր, տեսակներ ձեռք է բերում։ Ես գիտեմ, որ նաև դուք ծնվել եք Երևան քաղաքում։ Այ հետաքրքիր է, որ հասցեում։ Այն ժամանակ դա կոչվում էր Լենինի 95, բնակարան 7, հիմա դա կոչվում է Մաշտոցի 41, եթե չեմ սխալվում, բնակարան 7, բայց այնտեղ շարունակում է ապրել իմ ընտանիքի մի մասը, մայրս, եղբայրս իր ընտանիքի հետ, բայց ես արդեն ապրում եմ ուրիշտեղ։ Իսկ կպատմեք ձեր ծնողների մասին, ովքեր են եղել ձեր ծնողները։ Իմ մայրը ողջ է և երիտասարդ տարիներին, հիմա էլ, բայց երիտասարդ տարիներին հատկապես աչքի է ընկել իր գեղեցկությամբ, սպորտային բավականին հաջողություններ է ունեցել տենիսի մեջ և մասնագիտությամբ տեխնոլոգիա ինժիներ է։ Իսկ հայրս ճշգրիտ գիտությունների մասնագետ է եղել, եղել է կիբերնետիկ և տեխնիկական գիտությունների դոկտոր, բայց սովետական հասարակարգի և կոմունիզմի հետ տարաձայնությունները նրա այնքան են սրվել, որ նա ստիպված լքել է սովետական միությունը և երկար տարիներ որպես վտարանդի և դաշնակցության անդամ ղեկավարներից է եղել հակակոմունիստական պայքարի, այսինքն եղել է դիսիդենտ, ղեկավարել է ազատություն ռադիոկայանի հայկական խմբագրությունը և Հայաստանը վերադարձել միայն անկախությունը նվաճելուց հետո, այլևս իր մասնագիտությամբ, բուն մասնագիտությամբ, կիբերնետիկայով, մաթեմատիկայով չի զբաղվել, այլ զբաղվել է որպես հրապարակախոս, լրագրությամբ, գրքեր է գրել և եղել է դաշնակցության գաղափարախոսներից և ղեկավարներից մեկը։ Ես գիտեմ, որ դուք նաև ունեք քույր և եղբայր, այ հետաքրքիր է, ում հետ եք ավելի շատ կապված եղել, այ ում հետ եք ավելի շատ գաղտնիքներ կիսել, ում հետ եք ավելի շատ անկեղծացել։ Գաղտնիքներ չեմ կիսել ոչ մեկի հետ, բանն այն է, որ մեր ընտանիքում զավակները տարիքով այնքան հեռու են իրարից, ես քրոջիցս մեծ եմ 7 տարով, իսկ քույրս եղբորիցս 7 տարով, այսինքն ես եղբորիցս 14 տարով մեծ եմ և նա դեռևս դեռ շատ երիտասարդ է, իսկ ես արդեն վաղուց արդեն չէ։ Այնպես որ հասակային տարբերությունը մենք բերել է նրա, որ մենք տարբեր սերնդների մեջ ենք եղել ու այն ընկերությունը, որ լինում է հարազատ եղբոր կամ քրոջ մեջ, մեր մոտ տարիքի բերումով մի քիչ այլ տեսք է ստացել։ Դրա համար այն գաղտնիքները, որոնք ես կարող էի ունենալ օրինակ 20 տարեկան հասակում, ես չէի կարող կիսել 6 տարեկան եղբորս հետ։ Պարզ է, չէ՞ ինձ թվում է։
այդ ձեր ընտանիքում հետաքրքիր է, ձեզ ասել են, օրինակ, տղա ջան, դա քո խելքի բանը չի։ Չէ, ինձ տենց բան երբեք չեն ասել, որովհետև ամեն ինչն էլ իմ խելքի բանն է եղել։ Իմ խելքի, այսինքն, մենք ընտանիքում երբեք միմյանց խելքի նկատմամբ կասկած չենք ունեցել։ Ես հիմա էլ իմ զավակներին երբեք նման բան չեմ ասի, որովհետև այդ ինչ կա, որ իրանց խելքի բանը չի, ամեն ինչն էլ բոլորի խելքի բանն է։ Լավ, իսկ կպատմեք ձեր դպրոցի մասին։ Ես սովորել եմ 55-րդ դպրոցում, Չեխովյան ավան, դա ռուսական դպրոց էր այն ժամանակ, դա նախկինում դեռ Ստալինի ժամանակ կանանց դպրոց է եղել աղջիկների համար միայն, հետո որ դպրոցները խառնեցին, դարձավ ընդհանուր և այդ դպրոցը բավականին աչքի էր ընկնում, լավ գիտելիքներ էին տալիս, բավականին առաջադեմ դպրոց էր, բայց առաջադեմ էր շատ հարցերում ոչ միայն գիտելիքների և մենք իհարկե ունենում էինք նաև կոնֆլիկտներ ուրիշ դպրոցների հետ, աղջիկների համար, տարբեր այլ հարցերով, բայց դպրոցից ես պահպանել եմ շատ լավ հիշողություններ իմ ուսուցիչների մասին, իմ դպրոցական ընկերների մասին, որոնցից շատերը մինչև հիմա էլ իմ շատ մոտիկ ընկերներն են, իմ դասարանի տղերքը, աղջիկները, դրանք բոլորն էլ, հիմա արդեն տղա ու աղջիկ չեն, էլի, բավականին մեծ 50-անց մարդիկ են, բայց մենք իրար միշտ ջերմ և մտերիմ ենք շատ վերաբերմում, մտերմորեն։ Ուսուցիչներս, օրինակ, մեր դասղեկը, Նելի Գրիգորիևնա Ալեքսանդրյանը, նա մեզ, ներեղություն, Անդրեասյանը, Ալեքսանդրյան Մերի Արշավիրովնան, մեր դպրոցի տնորեններ, իսկ դասղեկս Նելի Գրիգորիևնան, որը մեզ շատ-շատ բան է տվել, ինչի համար շատ շնորհակալ եմ։ Իսկ ինչ առարկա էր նա ձեզ դասում։ Նա գրականություն և լեզու։ Լավ, այժմ դիտենք ձեր լուսանկարներից պատրաստված տեսանյութը, այնուհետև կվերադառնանք մեր զրույցին, լավ։ Լավ։ Վահան Հովանիսյան, անուն, որ ամենուր հնչում է պատկառանքով և հարգանքով, նրա նմանները պատմություն կերտեցին, և պատմության էջերում կմնան իբրև հերոսներ։ Ժամանակը թողնում է իր դրոշմը, ու այս կայտառ մանկան հոգում դրոշմեց սերը դեպի հայրենիք։ Քաղաքական դաշտը պարզապես պահանջում է գիտակ և բանիմաց կադրեր, իսկ Վահան Հովանիսյանի քաղաքական կերպարը վերն ասածից լավագույն ապացույցն է։ Նա լավ հայ է, ճիշտ գործիչ և պարզապես անփոխարինելի հայր։ Հետագայում ընտրելով պատմաբան հնեաբան մասնագիտությունը, դուք շատ լավ պետք է սովորեիք և սիրեիք պատմություն և աշխարհագրություն առարկաները։ Բացի այդ առարկաներից, էլ որ առարկաներն էիք շատ սիրում։ Նախ ասեմ, որ հնեաբան տերմինը, Էրիկա ջան, ճիշտ չեք օգտագործում։ Մեր մասնագիտությունը կոչվում է հնագետ, հնագիտություն, սա բոլորովին այլ բան է, հնեաբանը անտիկվարն է, հին իրերի գնահատողը, դրանք սիրողը, դրանցից գլուխ հանողը, հնագետը դա պատմաբան է, որը ուսումնասիրում է պատմությունը նյութական մնացորդների հիման վրա, սրանք մի քիչ տարբեր բաներ են, Հայաստանում ցավոք սրտի շատ հաճախ խառնում են, ես հնագետ եմ։ Եվ դա ես կարծում եմ այնել լավ և հետաքրքիր մասնագիտություններից է, ասել, որ ես շատ փայլուն եմ սովորել, իհարկե ես չեմ կարող, բայց այո, պատմությունը և աշխարհագրությունը, գրականությունը, հատկապես հին աշխարհի հին գրականությունը, լեզուները ես տիրապետել եմ լավ, ասել, որ ես ինչ-որ ուրիշ առարկա էլ եմ սիրել, ճիշտ չի լինի, չեմ սիրել, բայց ստիպված սովորել եմ, մաթեմատիկայից վատ չէի և դա հիմա էլ է պետք գալիս, քիմիայից շատ լավ էի, մինչև հարցը չհասավ օրգանական քիմիային, ոչ օրգանական քիմիան, ես մինչև հիմա հիշում եմ, իսկ հենց հասավ հարցը օրգանական քիմիային, ես կործանվեցի և բացարձակապես չհասկացա, չգիտեմ, երևի ալարկոտությամբ ինչ-որտեղ, ֆիզիկայի մեջ նույնպես չեմ փայլել, բայց հումանիտար գիտությունները տիրապետել եմ լավ։ Իսկ ունեք մի ընկեր դպրոցում, որի հետ անընդհատ վիճում էիք։ Բոլորի պրակտիկորեն
առանձնապես, օրինակ Գագիկ Մկրտչյանի, որը հայոց աշխարհի օրաթերթի խմբագիրն է հիմա, վիճել եմ անընդհատ և շարունակում եմ վիճել մինչև հիմա։ Ինչ տվեց ձեզ դպրոցը։ Գիտելիքների հիմքը, մարդկանց ճանաչելու և մարդկանց հետ հարաբերվելու ունակությունը և արվեստը, և ամենակարևորը գիտակցությունը, որ միասնության մեջ ավելի հեշտ է կարևոր հարցեր լուծել, քան միայնակ։ Իսկ դպրոցում հաճախ եք սիրահարվում։ 1, 2, 3, ոնց որ թե 4, այն առաջի դասարանները չեմ հաշվում, բայց դենց արդեն ավելի լուրջ հասակում 4 անգամ կարծեմ, բայց դե դրանք դպրոցական սիրահարվածություններ էին, լուրջ հետևանքներ չունեցան։ Իսկ ինչպեսին պետք է լիներ աղջիկը, որին դուք սիրահարվեք կամ ձեզ դուր կարողակի։ Գեղեցիկ պետք է լիներ նախև առաջ, բայց այն ժամանակ դենց ինչ-որ շատ հստակ սահմանազատումներ չկար, մի գեղեցիկ շարժում գլխի, մի գեղեցիկ խոսք շպիտ կարող էին մի 15 րոպեով սիրահարեցնել, դա արագ անցնում էր բայց։ Իսկ ձեզ պատմել են ձեր ծնողները ձեր առաջին բառն ինչ է, որն է եղել։ Ճիշտն ասած չեմ հետաքրքրվել։ Ես կարծում եմ, որ ես միանգամից մի քանի բառ եմ ասել, այնպես որ կարող եմ մի բառով չեմ սահմանափակվել, բայց չէ, այդ մասին չենք խոսել։ Իսկ դպրոցում չարաճճի երեխա եք։ Դե, այսինքն, այո, այդպես ինչ-որ մեծ գովեստներ լավ վարքի համար չեմ ունեցել։ Ես հաճախակի ստիպված էի լինում պահել իմ օրագիրը, որտեղ այն ժամանակ վարքի համար թվանշան էին դնում, իմը հաճախակի այնպիսին էր, որ ասենք տանը ցույց տալ չէր կարելի, ցանկալի չէր կարող էր վատ վերջանալ, և ասենք օրագիրը կորում էր։ Հետո իհարկե մայրս գտնում էր և… Իսկ երբևէ ձեր ծնողներին դպրոց կանչել են ձեր վարքի համար։ Բազմիցս հրավիրել են։ Առանձնապես չէ, մեր տանը պատժի կիրառում այդքան խիստ կերպով երբեք չի եղել, փորձում էին բացատրել և երբեմն ազդում էր։ Դիտենք մի տեսանյութ, որտեղ նկարահանվել է Գրիգոր Խաչատրյանը, լավ։ Բացի նրանից, որ Վահանը պրոֆեսիոնալ է, նա գիտնական է, նա պատմական գիտությունների թեկնածու է և սովորել է Պիատրովսկու մոտ, ավելի շուտ նա Պիատրովսկու ասպիրանտն է եղել և ավարտելով ասպիրանտուրան և պաշտպանելով, ինչքան հիշում եմ, իրան չէին էլ ուզում թողնեն և ուզում էին, որ նա շարունակի պատմական գիծը իրեն։ Նա փայլուն կրթություն ունի, գրեթե իր կրթությունը կարել է համեմատել էնցիկլոպեդիկ մակարդակի և իր երուդիթյան էնցիկլոպեդիկ մակարդակի հետ։ Հետարքիր մարդ է, բացի նրանց նա տաղանդավոր է շատ, նա լավ կարող է նկարել, նա շատ լավ երաժշտություն գիտի և գնահատում է լավ երաժշտությունը։ Եվ իր ամենա բնորոշ իրան կողմերից մեկը, դա իրեն հումորն է, որը որ բոլորով իրան ճանաչում են, իհարկե համաձայն կլինեն իրեն հետ, իմ հետ։ Ինչ կարող եմ մաղթել Վահանին։ Վահանին ես կարող եմ մաղթել այն կյանքը, որ իրեն հատկացված է Աստծո կողմից, նա ապրի լավ, նա ապրի իր շրջապատված իր հարազատներով, իր մոտիկներով, իր ընկերներով և առողջ լինի, առողջ և երջանիկ լինի։ Պատմեք մի փոքր ձեր այսօրվա ընտանիքից։ Ես ամուսնացած եմ, ունեմ 2 զավակ, որոնցից մեկը ամուսնացած է, մյուսը նշանված է, շատ շուտով կամուսնանա։ Կինս բժշկուհի է,
Զավակ, տղաս հիմա բանակում է ծառայում, սպա է, աղջիկս դեռ ուսանող է։ Այսինքն թորնիկներ ունեք։ Չէ, դեռ թորնիկներ չունեմ։ Լավ, իսկ ինչպես եք դաստիարակել ձեր երեխաներին։ Նրանց դաստիարակության հիմնականում փորձել եմ դաստիարակության մեջ դնել զուտ մարդկային պարկեշտության կանոնները, իսկ առօրյա դաստիարակությամբ ես շատ չեմ զբաղվել, անկեղծ ասած, որտեղ աշխատանքս, զբաղվունքներս ինձ շատ հաճախ տնից հեռու են պահել, դրա համար նրանց դաստիարակությամբ ավելի շատ զբաղվել է կինս, նրանց մայրը։ Իսկ նրանց համար հեքիաթ չեք պատմել։ Փոքր ժամանակ պատմել եմ, հա։ Իսկ ինչ հեքիաթներ եք պատմել։ Դասական հեքիաթները Շարլ Պերո, Գրիմ եղբայրներ, բան այդպիսի բաներ չեմ պատմել, կարծեմ, որտեղ դե գրքերը կային, սպասում էի սովորեն կարդալ, իրենք կկարդան։ Ես նրանց պատմում եմ ավելի շատ հետաքրքիր պատմություններ իրական կյանքից, այսինքն, օրինակ, պատմական դրվագներ, թե ինչպես են հայտնաբերել Ամերիկան, ինչպես են կատարվել առաջին ճամփորդությունները, ինչու են տարբեր մայր ցամաքները տարբեր տեսակի մարդիկ բնակեցնում, պատմական ավելի շատ բաներ եմ նրանց փորձել ներկայացնել։ Իսկ ինչպեսի մասնագիտություն ունեն ձեր երեխաները։ Իրավաբան և տնտեսագետ։ Իսկ ում խորհրդով։ Իրենց որոշումով, ես բացարձակապես որևէ ճնշում չեմ գործադրել, և եթե իմ ընտրությունը լիներ, այդ չէր լինի միգուցե իրանց մասնագիտությունը, բայց ես երբեք չեմ բռնացել, ինչ որոշել են ընտրել, այդ էլ ընտրել են։ Հիմա էլ դիտենք մի տեսանյութ, որտեղ նկարահանվել է Ռուբեն Բաբայանը, լավ։ Լավ։ Ճիշտ այստեղ գալուց ես մտովի հիշեցի, որ այս երկար տարիների ընկերության ժամանակաընթացքում մոտ 30 տարի, եթե ոչ ավել, ես երբևիցե հնարավորություն չեմ ունեցել իմ ընկերոջ ասել այն, ինչ մտածում եմ իր մասին։ Ընդունված չէր երբևիցե մեր շրջապատում լավ, բարձր, վեհ բառեր արտասանել։ Ես կարծում եմ, որ սա մի հրաշալի առիթ է, որ կարողանամ ինչ-որ ձևով նկարագրել ընկերոջս։ Երևի թե կան որոշակի հատկություններ մարդկային, որոնք հենց դրվում են ընկերության հիմքում, անկեղծություն ամեն ինչում, երևի Վահան Հովհաննիսյանի ամենակարևորագույն հատկությունը դա է, անցնելով շատ տարբեր ժամանակներ և լինելով շատ տարբեր վիճակներում, նա երբեք չկորցրեց այդ անմիջականությունը, ներքին անկախությունը, և դա չի կարող չտրամադրել մարդկանց իր հանդեպ անկախ նրանից, կիսում են նրանք իր հայացքները, թե ոչ, անկեղծությունը միշտ տրամադրում է։ Անձամբ իմ համար Վահան Հովհաննիսյանը առաջին հերթին գիտնական է, ընկեր, գիտնական, մի մարդ, որը երբևիցե չի զբաղվել այն գործով, որից գլուխ չի հանել, իսկ եթե սկսել է ինչ-որ մի գործով զբաղվել, ապա փորձել է հասնել այդ գործի մեջ կատարելության, և կարծում եմ դա իրեն հաջողվել է։ Խնդրեցին, որ մաղթանք ասեմ քեզ, Վահան, դժվար է ցանկանալ մարդուն, որը 50 անց է չփոխվել, որտեղ ինչ-որ հնարավոր էր արդեն կատարվել է, դու չես փոխվել, դու մնացել ես այնպիսին, ինչպես կա իր, և դրա համար քո ամենամոտիկ շրջապատը պահպանում է քո հանդեպ ամենաջերմ զգացմունքները։ Կցանկանայի միգուցե այն, ինչ որ կցանկանայի և ինձ, երեխաներիդ մեջ տեսնես այն, ինչը գուցե չիրականացավ քո մեջ։ Կարծում եմ, որ մենք բոլորս այդ հույսով ենք ապրում, որ երեխաներ հասկացողությունը մեր համար միշտ կապված է ապագայի հետ, իսկ ապագան դա ոչ միայն քո ընտանիքի ապագան է, և քո երկրի, և քո ժողովրդի։
Հուսահատության գիրքն ընկած Վահան Հովանեսյանին ինչը կարող է կյանքի կոչել։ Դուք երբ եք տեսել, որ Վահան Հովանեսյանը հուսահատության գիրքն է երբևէ ընկել, որ հետել կյանքի կոչվի։ Ես հուսահատության գիրքը չեմ ընկնում։ Մանուկ ասակում չեք ընկել հուսահատության գիրքը։ Չէ, հուսահատության գիրքը չէ, դժվար պահեր իհարկե եղել են, բայց հուսահատությունը նշանակում է, որ դու հույս էլ չես տեսնում, իսկ ես հույս միշտ տեսնում եմ։ Իսկ այն պահերին, որ դուք տխուր եք լինում, այ ինչը կարող է ձեզ ուրախացնել այդ իմ ընկերները առօրյա կյանքից մի պահ կտրվելը, քաղաքականությունից մի պահ կտրվելը եւ ընկերներիս հետ շփումը, ինձ մոտիկ մարդկանց հետ շփումը, իմ շրջապատի հետ շփումը ինձ իհարկե ուժերս վերականգնելու իմաստով շատ օգտակար է։ Իսկ սիրում եք Երևանով շրջել։ Այո, եւ դա էլ անում եմ միշտ ոտքով շատ հաճախ առանց մեքենայի։ Իհարկե մի քիչ հիմա շատ են ավիրել, բայց կամաց-կամաց տեսքի է գալիս։ Ինչ է ձեզ համար առավոտը։ Ամենատհաճ պահը արթնանալն է։ Հետո իհարկե առավոտը արդեն հաճելի բաներ են սկսվում, օրինակ դուշ, սուրճ, եւ այլն, բայց արթնանալու պահը իհարկե սարսափելի է, որտեղ հոգնած ես միշտ լինում, երբեք քունը այնքանակով ինչ քեզ հասնում է, չի բավարարում։ Այդ տեսնում եք ձեր երեխաների եւ ձեր սերնդի միջև էական տարբերություններ։ Մեծագույն տարբերությունը իմ սերնդի եւ իմ զավակների սերնդի, այսինքն այկանների սերնդի միջև այն է, որ նրանք շատ ավելի քիչ են գիրք կարդում, շատ ավելի ռեալ կյանքի մարդիկ են, դա բացատրվում է նրանով, որ մենք ապրում ենք սովետական միությունում, որտեղ ռեալ կյանքի սահմանափակումներն այնքան շատ էին, որ կյանքից զգալի մասը անխուսափելիորեն զբաղեցնում էին գրքերը, այսինքն հնարած կյանքի մասը։ Հիմա դրա կարիքը չկա եւ մարդիկ ռեալ կյանքի մեջ են, բայց կորուստը, որ նրանք գրում են գրքերից իրենց զրկելով, որտեղ ժամանակ չի հերիքում, որովհետև հավես չունեն, որովհետև զբաղված են կամ սովորություն չունեն կարդալու, այդ կորուստը, որ գրում են, շատ ավելի մեծ է, քան այն ձեռքբերումը, որը նրանք ունեն ավելի ու ավելի առնչվելով ռեալ կյանքի հետ։ Այդ է հիմնական տարբերությունը։ Իսկ դուք ինչպեսի գրքեր եք կարդացել Մանուկ հասակ։ Ամեն ինչ, ինչ որ կա, ես կարդացել եմ պրակտիկորեն։ Իսկ որն է ամենից շատ սիրած գիրքը ձեր Մանուկ հասակում։ Մանուկ հասակում, հենց Մանուկ հասակում։ Դե ինչ չէ նաև հիմա։ Չէ, դե հիմա դժվար է ասել, շատ գրքեր կան, որոնք կարելի է համարել սիրելի, բայց երբ ես դեռ պատանի էի, իմ սիրած գրքերից էր Քաջարի զինվոր Շվեյկի Արկածները, Յարոսլավ Հաշեկի, որը մինչև հիմա էլ շատ եմ սիրում, և բազմաթիվ այլ գրքեր, այսպես դժվար է ասել։ Ես գիտեք, սիրած գիրք կարող է ունենալ մի մարդ, որը ասենք կարդացել է 60 գիրք, բայց եթե դու կարդացել ես 6000 գիրք, ասել որն էր սիրածը շատ դժվար է։ Երբ տեսնում եք երեխաներին, սովորաբար երեխաներին բակում խաղալիս, այդ ցանկություն չի առաջանում մասնակցել նրանց հետ։ Բացարձակապես։ Նախ ես պատկերացնում եմ նրանց զարմանքը, ինչ որ մեծ ձյաձյա եկել իրանց խանգարում է։ Երկրորդը, այսօրվա խաղերի իմաստը լավ չեմ հասկանում։ Մենք օրինակ խաղում ենք սոլիդ կարգին խաղեր, Ղայշ լախտի, Էշմլիցա, օրինակ, ներերություն եմ խնդրում իհարկե ոստիկանության ներկայացուցիչներից, բայց խաղը այդպես էր կոչվում, կամ ասենք Չլիկ դաստա, այս տեսակի, դրանք բավականին կոպիտ խաղեր էին, բայց վերջապես խաղեր էին, հիմա այս վերջերս չեմ տեսել, որ բակերում նման բան խաղան։ Ձեր այսօրվա անակնկալ հյուրն է Գագիկ Կիրակոսյանը, հրավիրենք նրան տաղավար։ Հրավերի համար։ Համեցեք, պարոն Կիրակոսյան։ Անակնկալը ես էի պարզվում, իհարկե մենք հաճախ ենք հանդիպում, որովհետև վաղը մի բարեկամներ ենք, դասընկերներ և սովորել ենք միասին ինստիտուտում, իհարկե հիմա պարոն Հովանեսյանի ծայրահեղ ծանրաբեռնվածությունը, զբաղվածությունը հաշվի առնելով իրեն շատ չենք անհանգստացնում, բայց ամենայն դեպս
Փորձում ենք հաճախ հանդիպել եւ մնում ենք հին ընկերներ։ Ինչպես է լավ էր անում գալը։ Լավ է, ես ճիշտ նասած չհասկացա քեզ, որից ենք դեր։ Որտեից գտա տանը երևի սովորաբար կապող ուղակները մեր լավ բարեկամներն էին, որը այսօր ինտեգրացիոնը համարեցին ամենա հետարքիրը այս առումով, բայց ամենայն դեպս այո, ընկերական, հա, գործն աշխատեցի։ Հասկանում։ Ես մի քիչ առաջ լսում էի, ուզում էի օգնության գայ այդ գրքերի առումով, խոսակցանը, որովհետև դա էլ է եղել ամենակարևորագույն բաներից մեկը, որ մեզ միասին կապեց։ Այո, եւ զգալի մասը գրքերի, որոնք օրինակ կարդացել ենք, ոչ միայն ես, այլ նաեւ պարոն Կիրակոսյանը, Գագիկը, իր հոր հրաշալի գրադարանի գրքերն էին, Գագիկի հոր Ալեքսան Մատեոսի Կիրակոսյանի, որի գրադարանը երևի թե Երևանի ամենալավ գրադարաններից էր մասնավոր եւ ամենաթարմ, եւ դրանից օգտվելը շատ մեծ առավելություն էր, որի համար ես մինչեւ հիմա շնորհակալ եմ եւ երախտապարտ։ Ես գիտեմ, որ դուք համադասանցիներ եք։ Այ հետաքրքիր է, երբևէ միասին փախել եք դասերից։ Ինչ աշակում, երբևէ։ Մենք երբևէ միասին դասի նստել ենք, այդպես պիտի դնեիք հարցը։ Իհարկե փախել ենք դասերից, դա ավանդույթ էր, պետք է դասերից փախնեին, դա նաև հաստատման բան էր, ինչ որ։ Այո, բայց հիմիկվա շակերտներին ես դա խորհուրդ չեմ տալի անել, որտեղ մեր ժամանակ դասերից փախնելը դա հերոսություն էր, հիմա դա ճիշտ չի։ Անկախ պետականության մեջ դասից փախնել չի կարելի, մենք բողոքում էինք սովետական կարգերի դեմ դասից փախչելով։ Իսկ որ փախչում էիք, որտեղ էիք գնում։ Նայած, եթե գումար ենք ունենում, պետք է ուրեմն գնայինք, ասենք, կինոթատրոն, եթե հնարավորությունն էր, որը այնքան է հեշտ չէր։ Իսկ ճշմարտությունը չէք ուզում։ Իսկ ճշմարտությունն այն, որ թրև են գալի այգիներով եւ հանդիպում ենք մնացած դասից փախածների, դպրոցների, բաների, տարբեր դպրոցներից եւ այո, պատահում են այնտեղ հիմիկվա, ասենք, առողջապահության նախարար Քուշտյանը բարո։ Այո, պատահում էին եւ շատ հետաքրքիր անձիկ, ասենք, դա շրջան էր, դպրոցական շրջան էր, անհոգության եւ դրա հետ միասին նաեւ ինչ որ խիզախություն կար ու արկածախնդրություն կար, հետաքրքիր էր, ինքնահաստատման բան կար։ Օրինակ արգելում էին գնալ Եղեռնի հուշարձան ապրիլի 24-ին, մենք բնականաբար եւ փակում էին դպրոցի դռները, մենք պատուհաններից թռնում ու գնում էինք բոլորը։ Եղել է այդպես, որ այնքան էլ հեշտ չէր այն ժամանակ։ Հա, բայց մի պատուհան կար մեր դպրոցում, որից կարելի էր թռնել սպորտային դահլիճի տանիքին, հետո գետնին։ Մենք այդ ճանապարհը տիրապետում էինք։ Ճիշտ է, աղջիկները չէին կարողանում հասկանալի պատճառներով։ Իսկ բնավորության որ գծերն էին ձեզ կապում միմյանց։ Այդ գծերը երևի ամենաառաջին, ասեմ, դա էր, որ միգուցե այդ բաներ, որ հիմա ասացինք, նշեցինք, սերը դեպի գիրկը, ինչ որ ինտելեկտի մեր ամենայն դեպս պարոն Հովանեսյանի մեջ ինձ որ փորձում ենք չկորցնել մինչև հիմա, բայց ես էլ ասեմ, իմ կարծիքով շատ կարևոր էր այն, որ մենք կարողանում էինք իրականությանը ցանկացած երևույթի հումորով վերաբերվել, այսինքն ճորրոմ, ամպագորգոր, իրենց շատ լուրջ վերաբերվող մարդկանց մենք ծաղրում էինք։ Մարդ չպետք է ինքն իրեն շատ լուրջ վերաբերվի, մարդ չպետք է ինքն իրեն հարգի ավելի, քան մնացած բոլորին։ Հենց որ այդ մարդու մեջ երևում է այդ ինքնահավանության գծերը, այդ ժամանակ մենք Գագիկի հետ նայում էինք իրար վրա, ու մեզ այդ մարդու մասին ամեն ինչ պարզ էր։ Առաջ այդպես էր, հիմա էլ այդպես է։ Իսկ այ երբ դասը սովորած չեք լինում մեկնում եկը ու գնում եք դաս պատասխանելու, չեք հուշում միմյանց։ Չէ, որովհետև պետք է իմանաս, որ հուշես, չէ՞։ Դու կարող ես պատկերացնել, որ օրինակ ես դասը չէի սովորել, իսկ Կիրակոսյանը սովորել էր։ Մենք ունենք ֆիզիկայի դասատու, որը մտնելուց դասարան, երբ երեխաները դեռ բոլորը կանգնած էին, Վաստիսիեսի բանն է։ Այո, ֆիզիկայի դասատուն, որը որպեսի ժամանակ չկորցնի, մինչև դռնից, մինչև իր սեղանը հասնելու ու բարև տալը, միանգամից ասում էր Էքսուզյան, Կիրակոսյան, Հովանիսյան գրատախտակի մոտ, որ ժամանակ չկորցնի, միանգամից մեր երկուսը դնի
դատապարտված է։ Այսինքն մենք ինչ իրար կարող ենք հուշել, Էրիկա ջան։ Ձեզ հետ շատ հաճելի էր, ցավոք մեր հաղորդումը մոտեցավ իր ավարտին, ուղղակի կարող եմ ասել այս պահին ցտեսություն։ Շնորհակալություն, ցտեսություն եւ իսկապես շատ շնորհակալ եմ հրաշալի առնակնկալի համար։ Ես Գագիկին չէի տեսել երևի 3 ամիս։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Շնորհակալություն ենք հայտնում նաև Էկո գեղեցկության սրահին։ Ձեզ հետ ինչպես միշտ Էրիկան էր, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։